Տերևների այրումը տեղեկացնեմ, որ օրենքով արգելված է, մթնոլորտային օդի պահպանության մասին օրենքով արգելված է։ Տերևների այրման դեպք հայտնաբերելու դեպքում տեսչական մարմինը կիրառում է պատասխանատվության միջոցներ ֆիզիկական անձանց նկատմամբ 50,000, իսկ իրավաբանական անձանց նկատմամբ 200,000 դրամի չափով։ Տեսչական մարմնում առ այսօր 2025 թվականի դրությամբ արձանագրվել է 16 դեպք, 15 դեպքով ունենք վարչական իրավախախտման արձանագրություն։ Այս ցուցանիշը ինչի մասին է խոսում։ Աճում է գնալով դեպքերը, թե Թե կախված արդեն քաղաքացիների օրենքի իմացությունից կարող է աճել և կարող է քչանալ։ Օրինակ 2024 թվականի տվյալներով ունեցել ենք 37 իրավախախտման դեպք, այս տարի այս պահի դրությամբ ունենք 15 իրավախախտման դեպք։ Իսկ իրազեկման աշխատանքներ կատարում են քաղաքացիների շրջանում։ Տեսչական մարմնի կողմից հիմնականում գարնանը և աշնանը իրազեկման աշխատանքները իրականացվում են հիմնականում մարզպետարաններում, համայնքապետարաններում, կրթական հաստատություններում իրազեկվում է, օրենքը բացատրվում է մարդկանց, որպեսզի իրավախախտում չկատարեն։ Եվ կխնդրեմ հիշեցնեք ձեր թեժ գծի հեռախոսահամարը, քաղաքացիները ամեն դեպքում նկատում են նման դեպք ձեզ Թեժ գծի հեռախոսի համարը 119-ն է, որ 24/7 ռեժիմով հասանելի է։ Ցանկացած դեպքում քաղաքացիները նման դեպքեր հայտնաբերելու դեպքում խնդրում եմ, որ ահազանգեն։